Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Եթե ինքը գլոբուսը չդինի, մենք պետք է գլխին այդ գլոբուսը դնենք։ Շնորհակալություն, հիմա մենք անցնում ենք մեր Մենք անցնում ենք մեր ավելի սենց հարց ու պատասխան հատվածի։ Այ, այ։ Գալիս ես իմ մոտ։ Պարոն Քոչարյան, ես ուզում եմ դուք ընտրվեք, որ Ղարաբաղը մեզ տա։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա ժողովուրդ։ Մենք անցել ենք ինտերակտիվ, մենք հանդիպումը կարող ենք փակել, բայց մենք պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին, երևի մի 15-20 րոպե, եթե հուզող հարցեր կան, մենք ձեր տրամադրության տակ ենք։ Երևի այդ ծափահարությունները ընկալվեց որպես հանդիպման ավարտ, բայց նայեք, ոնց շարունակենք։ Եթե հարցեր չկան, ուրեմն ավարտենք հանդիպումը։ Կա՞։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ Քարավուլի տարածքից 300 հեկտար հող վերցրած է, 6 տարի անցել է, դրա մասին ոչ մեկը ոչ մի տեղ ոչ ասել է, ոչ էլ ասում է։ Ասեք, Էվազլարի տարածքը, որ անցնում է Էվազլարը, Ղափանի ճանապարհը, որ փակել է, այդ ներքևի մասից մեկ ծակ է եկածում այդ հատվածը։ Գրիգորյանը լավ գիտի այդ տարածքը, նա էլ շատ է գնացել։ Վերցրել են 300 հեկտարից ավել, ոչ մի տեղ չի ասել։ Միշտ ասում ենք Իշխանասար, Սևլիճ, դեր գյուղի տարածքը, բան չունեմ ասել։ Ժորժ ջան, չեն էլ ասելու։ Ուզում եմ ասեմ, միշտ պիտի իրենց ասվի, որ ասում են 200 000 քառակուսի մետր ա վերցրած ա, ես ուզում եմ ասեմ, կարող ա, ոչ թե կարող ա, եթե տենց էլ կա, ոչ թե 200 ա, ավելի շատ։ Կարող ա 300 ա։ Հասկացա։ Ուզում եմ ասեմ, միշտ Հասկացանք, շնորհակալություն, շնորհակալություն։ Եղավ, իմ առաջարկը այնուամենայնիվ փակենք, հա, փակենք հանդիպումը, շնորհակալություն ձեզ։ Եթե կա հարց, ես կմնամ, եթե կա հարց, մոտեցեք, մենք քննարկենք, լավ։